Հարգելի հետևորդ, խնդրում ենք սեղմել լայք և բաժանորդագրվել մեր ալիքին։ Ողջունում եմ հայ ժողովրդին։ Այս տեսաուղերձի պատճառը իմաստը կանում է նրանում, որ վերջին 2 օրվա մեջ ինձ բավականին հաճախակի են դիմում Հայաստանի Հանրապետության տարբեր քերակատարողական հիմնարկներում գտնվող մեր հայրենակիցները։ Սկսած կալանավորներից, վերջացած դատապարտյալներից, ընդհուպ ցմա։ Այս տեսաուղերձը ես ուզում եմ հաստատագրել անձամբ ձեզ, պարոն Նիկոլ Փաշինյան, որպես գերագույն գլխավոր հրամանատարի։ 2016 թվականի ապրիլյան պատերազմը, երբ որ սկսվեց, այդ ժամանակ ես գտնվում էի կալանավայրում, այսպիսի թոհուբոհ էր, ինչ որ հիմա այս պահին կատարվում է կալանավայրերում։ Մենք ունենք 20-ից ավել ցմա դատապարտյալ։ Մենք ունենք մի քանի 100 հոգի, որոնք որ դատապարտված են մինչև 15 տարվա ազատազրկման եւ ավել։ Ինչ եմ ես ձեզ հորդորում։ Հանել, ուրեմն կայացնել հատուկ որոշում քերակատարողական հիմնարկներում գտնվող այն դատապարտյալները, առայժմ դատապարտյալները, որոնք որ ցանկանում են, այսպես ասած, մաքրել իրենց մեղքը արյունով, առայժմ կամավորության սկզբունքով, այդ նաև ցմաները, բերդերից անմիջապես գործուղվեն ռազմաճակատ։ Առաջնագծում գտնվող 18-19-20 տարեկան անփորձ երիտասարդներին, զինվորներին կամ հետ կանչել, կամ դատապարտյալներին հաստատագրել կոնկրետ այն մարտական դիրքերը, կռվի այն հատվածը, որտեղ որ կյանքու մահվան հարց է որոշվում։ Դրանով իսկ հնարավորություն տալով դատապարտյալներին սրբագրել, քամել իրենց մեղքը հայրենիքի պետության առաջ սեփական այլմամբ, սեփական արյունը թափելով։ Դուք որպես երկրի գլխավոր գերագույն հրամանատար կոչով դիմում եք դատապարտյալներին, որովհետև դուք ցանկանում եք ազատվել պատժի հետագա կրումից, ինչպես նաև ցմաները, կամավորության սկզբունքով, բայց ենթարկվելով օրենքի տառին, կարող եք նրանց վրա նշանակել անգամ ռազմական ոստիկանության բարձրաստիճան սպաներին, որոնք որ կարողանան պահել հատուկ հսկողության տակ, այսինքն ինչպես որ ցույց է տվել բանապատմություն, հասկանում եք, դատապարտյալները դեմից, NKVD-ն հետևից։ Այստեղ NKVD-ի խնդիրից թվում է գոյություն չունի, բայց դնել մատխաշ երեխաներին այսօր զորակոչել բանակ, այն երեխաներին, որոնք որ հենց նորեն զորացրվել, միակ ժառանգներին ընդհուպ, մենք մորից պոկում ենք, ուղարկում ենք բանակ եւ հետագայում եթե զինվոր այդ միակ ժառանգը հզովվեց, միանշանակ համոզված եմ, որ Հայաստանի Հանրապետությունը հոգ չի թանելու այդ զինվորի մոր կյանքի սոցիալական ապրուստի հետ կապված։ Այսօր ձեր որդին, պարոն Փաշինյան, ձեր կողքնը, չնայած դուք խոսք եք տվել, որ ռազմական գործողությունները սկսվելուն պես ֆորմենտունը ոչ իմ կախածա, պիտի հակնի գնա, ոչ մեկ չի ասում, քո միակ արուզավակին վեկալ ուղարկի բանակ։ Բայց դու այսօր միակ ժառանգներին ուղարկում ես բանակ, հոգ չէ, պատերազմ է, բայց ինչի ենք մենք պահում դատապարտյալներին, ինչի ենք մենք բերդերում դրանց պահում, հարց եմ տալիս ձեզ, վրեկը ծախսում գումար, հաս ծննդի փող, ուտելիքի փող, հոսանքի փող, կալանավորի ոչ եմ պահելու փող, կլուշնիկների փող, եղբայր, այդ մարդկանց հնարավորություն տուր սեփական արյունով քամել մեղքը, բերդերն էլ բեռնաթափի, հարցի հիանալի լուծում։ Այսօր ինձ բազմաթիվ կալանավորներ, դատապարտյալներ դիմում են, որ բարձրացրեք մեր ձայնը, թող երկրի վարչապետը ոչ լսի, որ մենք ցանկանում ենք մեկնել ճակատ։ Եղբայր, տուր այդ հնարավորությունը։ Բոլոր ցմաներին, բոլոր այն դատապարտյալները, որոնք ցանկանում են գնան ռազմաճակատ, զոհվեն կամ վիրավորվեն, դրանով մաքրեն իրենց մեղքը, ուղարկի։ Պատերազմի ավարտից հետո խոստանալով ազատություն։ Սա միակ հարցի լուծումներից մեկն է, որը որ ինչ-որ մի կերպ կարող է փրկել մեր 18 տարեկան երեխեքին, որոնց կյանքը դեռ առջևում է կոտորվելուց։ Ես նորից եմ ասում, Հայաստանի Հանրապետությունը այդ մարդկային ռեսուրսը չունի։ Հիմա ուզում եմ պատասխանեմ Արծրունին, որ կայնավ ասեց, թե եթե մենք պատասխանենք սմերչով, ապա պատերազմը կթևափոխի այլ փուլ։ Ընկեր Արծրուն, որ Ադրբեջանը քեզ ռմբակոծում է սմերչով։ Շատ ներողություն,
Այսինքն դրա պատասխանը դու ո՞նց ես ուզում տաս Մակարով տեսակի ատրճանակով։ Այսինքն ես չեմ ասում մակետ կան գազիկ պիտի լինի, քեզ խփում է սմերչով։ Դու ինչի՞ չես պատասխանում սմերչով։ Նու Եվրոպային ասա Եվրոպա, խփել է սմերչով, պատասխանում եմ սմերչով։ Այդ մարդը ինչի խփե պիստոլետով, Մակարով, ես խփում եմ նրան բանով, ոչ սմերչով։ Թե դողում եք այդ սնայադերի բանը վրան։ Հայ չգիտեմ թանկ են, ինչ են կամ չգիտեմ ինչ ամայք դուք դրան կարը։ Եղբայր, քեզ պատասխանում են սմերչով։ Վերջացրեք այդ քրիստոնյայի պորնի քաղաքականություն, հա, որ մի դեմքիդ խփում են, մյուսն էլ դեմ տուր։ Չի լինելու տես բան։ Անհավատը գավուրը խփում է քեզ ոչնչացու ուղնուցուցով։ Այսօր նրանք բերել են մոջահեդներ, դեմ են տվել քեզ, ու այդ մոջահեդները կոտորում են քո 18 տարեկան ամբողջ երեխեքին։ Բաց բերթի դռները, ռազմոյ, սպանություն, խուլիգանություն, բռնաբարություն, նամանավան բռնաբարություն, բոլորին ուղարկի առաջնագից։ Դու նրանց լայն հնարավորություն կոտորելու, մորթելու, բռնաբարելու ընդհուպ այդ արաբ մոջահեդին ու այդ բռնաբարվածները պիտի թողեք, որ գնան հետ, որ ասեն մեզ հայերը բռնաբարին, հանգարց չառաջանակ։ Մինչև վախը չմտնի այդ թուրք բոզի տղեկի այրան մեջ, նրանք Հայաստանի Հանրապետությունից ձյան չեն տալու, հիշեք մեկ այդ միշտ։ Դիմել եք հապկին, հապկն էլ սպասում են յալապ, հիմա պիտի ելի ոչ սպասում ենք Հայաստանի դիմումին, շատ ներողություն։ Նախ մինչև մախի չեք դիմել, որ հիմա ասում մենք սպասում ենք Հայաստանի դիմումին։ Հիմա դիմեցի, ես շատ խիստ կասկածում եմ, որ Ղրղստան, Ղազախստան, Բելարուս պիտի Հայաստանի բնպատճառով թշնամանան Ադրբեջանի հետ։ Նամանավան Բելարուս, նամանավան Ղազախստան։ Հույս տնել հապկի վրա, շատ ներողություն, դա ամենամիամիտ մարդը դա պիտի անի։ Դա ման եւս մեկ անգամ հորդորում եմ, րոպեմ շուտ ընդունել հատուկ օրենքի նախագիծ, բոլոր դատապարտյալների նամակը ուղարկել առաջնագիծ շփման ամենաթեժ, որտեղ կյանքի հավանականությունը 50-50-ի վրա է։ Իհարկե եթե նրանք համաձայն են, բայց նրանք համաձայն են։ Փոխարենը խոսանալով նրանց համաներում, անկախ նրանից ինչ հանցագործություններ ոչ գործել եւ ինչ է գործել։ Դրանով դուք կփրկեք մեր երեխաներին, դրանով դուք կթեթևացնեք Հայաստանի Հանրապետության պետական բյուջեի վրա դրված ծախսերը, դրանով կբեռնաթափեք բերթերը, եղած գումարն էլ կուղեք հատուկ նպատակների համար եւ եւս մի բան։ Սա ես ուղում եմ հատուկ պաշտպանության նախարարին ինձ մոտ շարունակվում է գալ ահազանգ տարբեր սահմանամերձ գոտիներից։ Ես հորդորում եմ ձեզ պարոն Տոնոյան, ուշադրություն դարձրեք սննդի վրա, սննդի մատակարարման վրա։ Ավել բան չեմ ասում հաշվառելով, որ ռազմական դրություն է։ Հետևողական եղեք։ Այսքանը, ավել բան չեմ ասի։ Հուսունեմ, որ պարոն Փաշինյանը գոնե այստեղ ականջալուր կլինի սեփական ժողովրդին, սեփական քաղաքացիներին, սեփական վարչապետներին եւ կբացի բերթի դռները։ Այսքանը, շնորհակալություն։